Մոսկվայում երկու շաբթյore հանդիպում են ունեցել Ռուսաստանի ու Թուրքիայի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովը եւ Մե블ութ նախ Չաբուշօղլուն։ Հանդիպումը տեղի ունեցել է Լիբիայի հակադին ժողովրդի ռեկավանների միջև խաղաղության բանակցությունների նախորդին։ Գլոր Սեգանի ձևաչափով հանդիպանը մասնակցող պատվիրակությունների կազմում են եղել նաեւ երկու երկրների պաշտոնական նախարարները։ Լիբիայի շուտս կողմերը բանակցություններ են սկսում, քանի որ Թուրքիայի եւ Ռուսաստանի նախաձեռնությամբ հաստատված հրադարականի արդյունքում դաթալ են ցաներ մարտերը եւ օթային գրողները։ Երկու շաբթյօրվա բանակցություններին են ավելի ուշ միանալու Լիբիայի ազգային բանակի ղերհնատար Խալիֆա Հաֆտարը եւ նրա մրցակից ազգային դաշնքի կառավարության ղեկավար Ֆայեզ Ալ Սերաջը։ Երկու մրցակից ուժերի միջև պայքարը Քայքայելը երկրի տնտեսությունը զարթ տվել արտագաղթին եւ վնասել նավթի արտոնաբերությանը։ Թուրքիան աջակցում է Հավթարի մրցակից ցարաջին, որը ղեկավարում է Տրիպոլիից Գործողազգային Դաշնքի կառավարությունը, իսկ Ռուսաստանի ռազմական որոշ ուժեր տեղակայվել են Հավթարի այսպես կոչված Լիբիայի ազգային բանակի ուժերի կողքին։ Վերջին տեղեկությունների համաձայն Թուրքիան ու Ռուսաստանը Լիբիայի հակադիր կողմերին հորդորել են ստորագրել 9 ամսյա պատերազմը դադարեցնելու պայմանագիր եւ սկսել քաղաքական բանակցություններ։ Մարտերի ընթացքում այստեղ բացի զինվորականների շորժանում 2000 զոհերից, կյանքից զրկվել են նաև քաղաքացիական ավելի քան 280 անձինք։ Արամ Վանեցյան, Ամերիկայի Զինվաշինգտոն։